Երևանի բոլոր վարչական շրջաններում միաժամանակ մեկնարկել են փոսային նորոգման աշխատանքները։ Մինչև այդ համակարգվել են քաղաքացիների բողոքները, քաղաքապետարանը եւս ուսումնասիրությունները իրականացրել։ Դասակարգել թե որ փողոցներում կան ավելի շատ փոսեր ու ցանցաձև ճաքեր։ Այս հատվածում կա ճաքային տիրույթ, որը համարվում է ցանցաձև ճաք, սա շարավղային ճաք է։ Կոնկրետ այսպիսի ճաքերը իրանք հետագայում պոտենցիալ փոսեր առաջացնող ճաքեր են անձրևներից կամ մեծ եզրաչափով ծանրակշ տրանսպորտամիջոցների երթևեկությունից հետևանքով, դրա համար իրանք որոշակի տիրույթով, նաև որոշակի հատվածով կտրվում են ու արդեն համապատասխան աշխատանքներ իրականացվում են։ Կան փողոցներ, որ ճանապարհային միջին նորոգման կենթարկվեն։ Ցանկը մեծ է։ Ճանապարհային միջին նորոգման ծրագիր ասելով հասկանում ենք, այսինքն ամբողջ փողոցի ճանապարհի ասֆալտապատ շերտի փոխարինումը նորով։ Կոնկրետ Էրեբունի վարչական շրջանում մի քանի փողոցներ նշեմ, այդպիսի փողոցներից է հենց Սասունցի Դավթի փողոցը, Ռոստովյան փողոցը, Աթոյան փողոցը, որտեղ ամբողջությամբ իրականացվելու ասֆալտապատ շերտի նորոփոխարինման աշխատանքներ։ Կլինեն նաև դիտահորերի բարձրացման եւ իջեցման աշխատանքներ։ Շինաշխատանքները սկսել են առաջնահերթություն տալով առավել մեծ ինտենսիվություն ունեցող ճանապարհներին։ Աշխատանքները իրենից ենթադրում են վնասված հատվածի երթևեկելի մասի վնասված ծածկի ֆրեզավորում, մաքրում, այնուհետև իրականացնում ենք փոշեզրկում, բիտումապատում եւ նոր ծածկի տեղադրման աշխատանքներ։ Աշխատանքների ընթացքը հսկվում է, որպեսզի խախտումներ չլինեն։ Վաղ առավոտվանից սկսվել է փոշելացման աշխատանքները, տեխնիկական հսկողությունը իրականացվում է համապատասխան կարգի, իրագեկած դերությունները տեղում վերացվում են։ Մայրաքաղաքի ճանապարհների փոշելացման աշխատանքների մեծ մասը նախատեսվում է իրականացնել առաջիկա 3-4 ամսում։ Այս տարվա ծրագիրը վերջնականապես ավարտին կհասցվի նոյեմբերին։ Ասպրոմ Սարատիկյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։